Կան մի շարք database-ներ, որոնք որ համարվում են key value database-ներ, այսինքն բանալի արժեք database-ներ։ Այս database-ների շարքում ամենահայտնի եւ հաճախ հանդիպող երկու database-ները նա Redis-ն են եւ Memcached-ը։ Ուրեմն ինչպես են այս database-ները աշխատում։ Շատ պարզ։ Մենք իրենց հանձնում ենք բանալի արժեք զույգ, ապագայում տալիս ենք բանալին եւ նա վերադարձնում է մեզ համապատասխան արժեքը։ Քան բան։ Հիմա որպես օրինակ, եկեք խորանանք Redis database-ի մեջ, որպեսզի հասկանանք ինքը ոնց է աշխատում, ոնց կարելի է իրեն կիրառել եւ ավելի կոնկրետ ոնց իր հետ կարելի է շփվել Node.js-ից։ Որպեսզի մենք օգտագործենք ցանկացած database, մենք նախ եւ առաջ պետք է իրեն քաշենք եւ տեղադրենք համակարգչի վրա, հետո նոր աշխատացնենք։ Այնպես որ Redis-ի պարագայում մենք ուրեմն կգնանք redis.io կայքը։ Եվ այնտեղ կա download-ի կամ քաշելու հղումը։ Click ենք անում եւ ինքը սկսում է download անել Redis database-ը։ Քանի որ ես Mac-ը օգտագործում, նա ուրեմն download-ը անում իմ downloads պապկայի մեջ, որը այստեղ է, հեսա ինքը։ Ինքը .gz, այսինքն compress արած file-ը, այնպես որ իրան կբացեմ։ Հեսա բացեցի նրան։ Հիմա, եթե բացեք իրան, կտեսնեք, որ իր մեջ կան բազմաթիվ file-եր։ Հիմա միջև այս database-ը օգտագործելը մենք նախ եւ առաջ իրեն պետք է պատրաստենք, իրեն պետք է build անենք, այսպես ասած։ Դա անում ենք command line interface-ով, նենց որ բացում ենք command line interface։ Եվ command line interface-ով ես պետք է գնամ եւ մտնեմ այս պապկայի մեջ, նենց որ կանեմ cd downloads, հետո downloads-ի մեջ կա redis 626, չէ՞։ Հիմա ես կգրեմ make գրելով եւ աշխատացնելով, ուպ, ինքը կսկսի պատրաստել այդ պրոյեկտը ինձ համար, որպեսզի ես իրեն կարողանամ օգտագործեմ։ Սա երկար բարակ տևում է, նենց որ ուղակի սպասեք։ Okay, ուրեմն build-ը ավարտվեց, նենց որ հիմա ես կանեմ cd src, նենց որ source պապկայի մեջ կմտնեմ, եւ այնտեղ ես կարող եմ աշխատացնեմ redis server-ը։ Աշխատացնում եմ այսպես. /redis-server այսպես աշխատացնում եմ նրան, ուպ, եւ ահա Redis database-ը հիմա աշխատում է իմ համակարգչի վրա։ Հիմա ինչպես կարելի է շփվել Redis-ի հետ։ Կա մի հատ ուրիշ գործիք, որը կոչվում է Redis CLI, որը հնարավորություն է մեզ տալիս շփվել, այսինքն հրամաններ ուղարկել դեպի Redis հենց command line interface-ով։ Նենց որ ես կբացեմ եւս մեկ հատ պատոհան։ Ահա։ Եվ ուրեմն ինչ ենք անում։ Որպեսզի աշխատացնենք Redis CLI, մենք գրում ենք /redis-cli։ Այսպես։ Okay, հիմա մենք ոնց որ կպածենք Redis-ին եւ կարող ենք իր հետ շփվել։ Հիմա հիշեք, որ Redis-ը բանալի արժեք database-ը, չէ՞։ Ոնց որ մենք կարող ենք անենք հետեւյալը. set տալիս ենք ինչ-որ բանալի անուն, օրինակ, չգիտեմ, բարև, եւ արժեք, օրինակ, ձեզ։ Ահա, խնդրեմ, տվեցի, չէ՞։ Հիմա եթե ես անեմ get բարև, ինքը մեզ կվերադարձնի ձեզ։ Այսինքն ինչ է ստացվում, էլի, որ ես database-ին հանձնում եմ բանալի արժեք, ապագայում հանձնում եմ բանալին, նա մեզ վերադարձնում է համապատասխան արժեքը։ Բացի բանալի արժեք պահելուց, Redis-ը նաև կարող է պահել բանալի եւ ցուցակ, հա, այսինքն արժեքների ցանկ։ Բայց այդ դետալների մեջ եկեք չխորանանք։ Բայց ուզում եմ ձեզ ասեմ, որ մի հատ էլ շատ հետաքրքիր գործողություն կա, որ Redis-ը կարող է անի, որը կոչվում է publish subscribe կամ pub sub։ Publish նշանակում է հրապարակել, subscribe նշանակում է բաժանորդագրվել։ Okay? Այսինքն միտքը ինչու՞ է, որ մենք կարող ենք ուրեմն բաժանորդագրվել ինչ-որ մի կանալին, եւ հետո երբ որ ինչ որ ինֆորմացիա է ուրեմն հրապարակվում այդ կանալի վրա, մենք կարող ենք դա ստանանք։ Okay, նայեք ինչքան հեշտ է դա օգտագործել։ Ուրեմն գրում ենք subscribe եւ ինչ որ կանալի անուն, եկեք հորինենք, չգիտեմ, Hopar News։ Ինչի՞ չէ, Hopar-ի նորություններ, հա։ Okay, so, խնդրեմ, հիմա արդեն ոնց որ լսում ենք այդ կանալի վրա։ Հիմա եկեք բացենք մի հատ նոր պատոհան։ Ահա։ Եվ եկեք ուրեմն մտնենք redis-ի CLI image, նա ծոր /redis-cli։ Եվ ստեղ եկեք ուրեմն գրենք publish, այսինքն ստեղ մենք հրապարակում ենք
ինֆորմացիա այս կանալի վրա, այնց որ հետո մենք գրում ենք կանալի անունը, որը ինչ էր, հոպար, մի ոպե, հոպար news, չէ, եւ ինչ որ ինֆորմացիա, օրինակ բարև ձեզ, գրեցինք, տեսակ որ ստեղ ստացավ, այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք ոնց որ երկու տարբեր պատողաններ, որոնք որ լսում են Redis-ին, մեկը ինֆորմացիա է ուղարկում դեպի Redis, Redis-ը դա հրապարակում է այդ կանալի վրա, եւ բոլոր պատողանները, հա, այս պահին, որոնք որ բաժանորդագրված են այդ կանալի վրա, այդ ինֆորմացիան կստանան։ Հիմա կասեք պատողաններ, ում են պետք էս պատողանները, հետո ինչ որ մի պատողանը մյուս պատողանին կարող է ինֆորմացիա ուղարկի։ Հետո ինչ։ Սա օգտակար է այն ժամանակ, որ օրինակ, պատկերացրեք, դուք ունեք ոչ թե մի հատ node server, այլ մի քանի հատ, okay? Ու այդ մի քանի հատ node server-ները պետք է իրար ինչ-որ ինֆորմացիա պաստան, հա? Ուրեմն ինչ կարող ենք անել? Կարող ենք մի քանի հատ node server-ը թող կարող են բաժանորդագրվեն ինչ-որ կանալի վրա, եւ որևէ մեկը, երբ որ ուղարկում է կամ հրապարակում է ինֆորմացիա այդ կանալի վրա, մնացածը ստանում են։ Հետևաբար մենք կարող ենք մի քանի հատ node server ստեղծենք, որոնք որ իրար հետ այս մեխանիզմով շփվում են։ Իսկ հիմա եկեք տեսնենք ինչպես կարելի է Redis-ի հետ շփվել Node.js-ից։ Ստեղծել եմ մի հատ շատ պարզ express project, բայց ինչպես շփվենք, ուրեմն մենք պետք է մի հատ module, որովհետեւ մենք այդ կապը հաստատենք Redis-ի հետ, նենց որ եկեք բացենք browser-ին եւ search անենք, ուրեմն Redis node GitHub։ Redis node GitHub, եթե մտնենք ստեղ, կամ մի հատ module, որի հասցեն github.com/redis/node-redis։ Եվ ստեղ տեսնում եք, իրեն օգտագործելու համար պետք է անել npm install redis, նենց որ եկեք տենցել անենք, npm install redis, ահա, ֆունկցիան։ Եվ եկեք ուսումնասիրենք իր օրինակը։ Օրինակ, basic example, հա, սա օրինակն է, նենց որ այս օրինակը եկեք կոպե անենք, բերենք այստեղ, ինչու՞ չէ, հենց ամենավերևը կարող ենք paste անենք։ Հիմա եկեք հասկանանք ինչ է այս օրինակը, այս կոդը անում։ Ուրեմն նախևառաջ քաշում ենք Redis-ից մի հատ ֆունկցիա, create client։ Ուրեմն ստեղ կանչում ենք create client-ը, որպեսզի ինքը կառուցի մեզ համար մի հատ object, client object Redis-ի համար, որի միջոցով մենք կարողանանք շփվենք Redis-ի հետ։ Սա ուղղակի ուշադրություն է դարձնում, որ եթե ինչ-որ սխալ լինի կամ խնդիր լինի, ինքը տպում է console-ում այդ hash, հետ այդքան կարևոր չի։ Սա է տարքիրը։ client.connect, այսինքն սա կապն է հաստատում մեր այդ Redis database-ի հետ։ Հետո ինչ ենք անում։ Ու ինչ-ելս ուշադրություն դարձնենք, որ await-ը արվում, այսինքն բոլոր այս ֆունկցիաները asynchronous են, վերադասում են promise, հա, խոստում։ Հենց որ մենք async await-ով ենք աշխատում, հենց որ await ենք անում։ Երբ որ connect-ը, connection-ը կամ կապը հաստատվում է, դրանից հետո մենք արդեն կարող ենք պահել բանալի արժեք կոմբինացիաներ, հենց որ ստեղ անում ենք client.set, կանչում են client.set, որտեղ որ մենք պասենք տալիս բանալին եւ արժեքը։ Եվ ապագայում մենք կարող ենք անենք client.get, տանք բանալին եւ նա մեզ կվերադարձնի արժեքը։ Այսինքն, եկեք որպես բանալի փոխանցենք հոպար, որպես արժեք փոխանցենք I love Armenia, ինչ որ sense մի բան, հետո ապագայում երբ որ ստանանք, երբ որ փոխանցենք հոպարը, ինքը մեզ պետք է որ վերադացնի I love Armenia, չէ՞, որը մենք վերագրում ենք value-ի մեջ, որին մենք եկեք console log անենք, console.log we received, մենք ստացանք այս արժեքը, okay, հիմա պետք է որ տպվի we received I love Armenia, չէ՞, եթե ամեն ինչ աշխատի, ինձ որ եկեք տեսնենք, ինձ որ եկեք աշխատացնենք մենք մեր server-ը, npm run dev, եւ ինչպես տեսնում եք այստեղ գրված է we received I love Armenia. Image Isles, եթե մենք վերադառնանք ստեղ եւ մենք անենք ուրեմն get, ինչ էր, հոպար, տեսնում եք, ստեղ գրված է I love Armenia. Okay? Նենց որ լավ է, ինքը մեր database-ի մեջ է եւ ամեն ինչ լավ է։ Image Isles ստեղ մենք կարող ենք sense բան անենք, նայեք. Del հոպար, del հոպար նշանակում է delete, այսինքն մենք հոպարին հանեցինք։ Օրինակ հիմա եթե ես անեմ get հոպար, տեսակ, արժեք չկա, okay, nil-ը վերադառնում, այսինքն չի գտե ոչի բան։ Կարճ ասած, սա օգտագործելը բավականին հեշտ է, չէ՞։ Okay, իսկ հիմա եկեք խոսենք ուրեմն pub sub-ի մասին կամ publish subscribe-ի մասին կամ հայերեն
հրապարակել բաժանորդագրվելու մասին, հա, ինչպես է դա աշխատում։ Մենք կարող ենք publish անենք հետևյալ ձևով։ Եկեք այս ավելորդ կոդը հանենք, ոչ շփոթվենք։ Ուրեմն, connection-ից հետո, այսինքն երբ որ մենք կապը հաստատում ենք, դրանից հետո մենք կարող ենք անենք sense։ Ուրեմն connection-ից հետո անում ենք client.publish, այսինքն հրապարակում ենք որ կանալի վրա հարաբերակենք, դե արդեն hopar news-ը կար, չէ՞, այնց որ հենց այդ կարող ենք օրինակ ուրիշ կանալ, կապ չունի, hopar news ինչու՞ չէ, եւ ինչ որ ինֆորմացիա, օրինակ բարև, ձեզ ինչպես եք։ Չգիտեմ։ Okay, եւ հիմա ինչ եմ արել, նայեք, ուրեմն ստեղ մենք ուրեմն subscribe ենք արել hopar news-ին, չէ՞։ Հիմա նայեք ստեղ, հիմա ես այս server-ը եթե աշխատացնեմ, ինչ կլինի, այս կոդը կաշխատի, չէ՞։ Դե եկեք տեսնենք ինչ կլինի։ Ուրեմն ստեղ գալիս ենք եւ անում ենք npm run dev։ Աշխատեց, չէ՞։ Այսինքն այս կոդը աշխատել է։ Հիմա եկեք տեսնենք պատահանում ինչա կատարվում։ Ու hopar news-ից եկավ, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք հիմա մեր node-ից ուղարկեցինք կամ հրապարակեցինք ինֆորմացիա դեպի Redis։ Redis-ը ստացավ ու ասաց, ու այս կանալի վրա ես պետք է հրապարակեմ ինֆորմացիա բոլոր այն բաներին, այն կլիենտներին, որոնք որ բաժանորդագրված են այդ կանալի վրա։ Այս պարագայում այս պատահանն էր բաժանորդագրված, չէ՞, subscribe արած այդ կանալի վրա։ Նեծ որ իրեն ինֆորմացիան ուղարկեց եւ տպվեց այստեղ։ Այսինքն մենք node-ից դեպի պատահան ուղարկեցինք ինֆորմացիա։ Okay, մենք տեսանք ինչպես կարելի է node-ից ուղարկել կամ publish անել, հրապարակել ինչ որ կանալի վրա, բայց ինչպես կարող ենք ուշադրություն դարձնենք, այսինքն բաժանորդագրվենք կամ subscribe անենք ինչ որ կանալին։ Դե կարելի է միգուցե անել sense, եկեք փորձենք։ Նախ եւ առաջ եկեք անջատենք այս node man-ին, որ համաչա անի։ Ուրեմն client.subscribe եւ որոշում ենք կանալը, օրինակ hopar news, hopar news, որը ընդունում է մի հատ ֆունկցիա, որը կկանչվի ամեն անգամ, երբ մենք ստանանք այդ ուրեմն ինֆորմացիան, այդ message-ը, Redis-ից message-ը, որին եկեք տպենք այստեղ, ունենք console.log received notification, մենք ստացանք ուրեմն այդ նորությունը, եւ այդ նորությունը սա է։ Հիմա, եթե մենք սա աշխատացնենք, մենք խնդիր կունենանք։ Գիտեք ինչ, եկեք աշխատացնենք։ Եկեք աշխատացնենք։ Ահա, աշխատեց ու ծխվեց։ Ինչու՞։ Որովհետև պարզվում է, որ եթե մենք ուզում ենք ուշադրություն դարձնենք, subscribe անենք, մեզ պետք է մի հատ առանձին client։ Այդ առանձին, այնց որ մենք չենք կարող այս նույն client-ի վրա համ publish անենք, համ subscribe անենք։ Այնպես չեղավ։ Այնց որ subscribe-ի համար ստեղծում ենք առանձին client։ Ամենահեշտ վարիանտը հետևյալն է, նայեք։ Վերցնում ենք մեր եղած client-ին եւ գրում ենք .duplicate։ Okay, ստանում ենք մեր ուրեմն subscriber client-ին։ Եվ այդ subscriber-ին պետք է նույնպես connect անել, այնց որ await subscriber, subscriber գրեցիք, մի օպե։ Subscriber, ահա, .connect։ Եվ հիմա այս նոր subscriber client-ի վրա մենք կարող ենք անենք .subscribe։ Okay, այսինքն, էլի եմ ասում, եթե մենք ուզում ենք ուշադրություն դարձնենք, բաժանորդագրվենք, subscribe անենք, այդ ժամանակ մենք պետք է ստեղծենք մի հատ նոր client։ Եղած client-ը կոպիա ենք անում, ոնց որ duplicate ենք անում, ստանում ենք մի հատ նոր client, այդ client-ին connect ենք անում, հետո նոր այդ client-ից կարող ենք անենք .subscribe։ Okay, .բաժանորդագրվել, .subscribe։ Իրեն փոխանցում ենք որպես առաջին արժեք կանալի անունը, որպես երկրորդ արժեք այն ֆունկցիան, որը կկանչվի, երբ որ այդ կանալից ինչ-որ ինֆորմացիա գա։ Կամ բան։ Հիմա եկեք դա աշխատացնենք։ Okay, չծխվեց, լավ է։ Հիմա եկեք այս կանալի վրա ուղարկենք ինչ-որ ինֆորմացիա։ Նենց որ եկեք պատահան բացենք, մի հատ պատահան ստեղ, լավ, նոր պատահան, ահա։ Եկեք ուրեմն մտնենք մեր CLI match, նենց որ եկեք մտնենք Redis CLI, եւ ստեղ գրենք publish hopar news hello։ Հիմա ուշադրություն դարձրեք, որ համ էս պատահանն է subscribe-ը հopar news-ին, համ էլ մեր կոդը, չէ՞։ Այսինքն հիմա ես որ ուղարկեմ սա,
համստեղ պետք է հայտնվի, համստեղ պետք է հայտնվի, համեն մեր server-ի վրա, մեր node-ի մեջ։ Աշխատացրեցի։ Հիմա նայեք ստեղ։ Մեր server-ում տեսանք, որ ստացանք receive notification hello, եւ նույնպես տեսանք, որ պատոհանը ստացավ hopar news hello, okay? Այսինքն, բոլոր կլիենտները, որոնք որ կապած են Redis-ին, թե այդ կլիենտը պատոհանա, թե այդ կլիենտը մեր node server-նա, բոլորը, որոնք որ բաժանորդագրված էին կամ subscribe արած էին Hopar News-ին, ստացան այն, ինչ որ մենք ստեղ publish արեցինք կամ հրապարակեցինք այդ կանալի վրա։ Կայֆա, չէ՞։ Իսկ հիմա նայեք ինչ ենք անում։ Եկեք փոխարինենք IS կոդը այսպես։ Օրինակ ինչ է ստեղ կատարվում։ Ուրեմն ստեղծել ենք մի հատ ֆունկցիա, որին մենք կանչում ենք ստեղից, որը անում է client dot publish hopar news-ի վրա, այդ կանալի վրա, բարև ձեզ ինչպես եք եւ ինչ որ արժեք, որը ամենասկզբից կլինի 1, չէ՞։ Այդ 1-ը կդառնա 2, որտեվ մի հատով կապելացնենք, հետո անում ենք set timeout, որպեսզի սպասենք գոնե 1 վայրկյան, եւ նորից կկանչենք loop ֆունկցիային, որը էլի publish կանի այդ նույն կանալի վրա հաջորդ count-ը, որը կլինի 2։ Եվ sense, այսինքն ինչ է ստացվում, որ մենք վայրկյանը 1 publish ենք անում կամ հրապարակում ենք Hopar News-ի վրա, ինչ որ text, հա, բարև ձեզ ինչպես է, ու ինչ որ թիվ, որը անթադ փոխվում է։ Okay? Okay, եկեք սա աշխատացնենք ինչ որ կոնկրետ port-ի վրա։ Դա կարող ենք անենք այսպես, ուրեմն գրում ենք port, սա environment variable name-ը, ես հիմա որոշում, այնպես որ թող աշխատի այս առաջինը 3000-ի վրա, այնպես որ գրում ենք node index.js, այսինքն ինչ է ստացվում, որ մենք սա environment variable-ն է որոշում, սա որոշում է ինչով ենք մենք աշխատացնում node-ով, եւ սա այն ֆայլը, որ մենք հիմա աշխատացնում ենք։ Դից ու եկեք աշխատացնենք նրան։ Աշխատացեցինք, չէ՞։ Հիմա նայեք ինչ է կատարվում։ Ինքը համ publish է անում, համ ստանում է, չէ՞։ Հիմա եկեք տեսնենք պատահանում ինչ է կատարվում։ Մի րոպե, սենց անեմ։ Տեսնում եք պատահանը ինչ է անում։ Անընդհատ փոխվում է 16, 17։ Տեսնում եք, ստեղ էլ է տենց կատարվում, ստեղ էլ է սենց կատարվում։ Հիմա նայեք ստեղ, եկեք ստեղ էլի այս node-ին աշխատացնենք։ Բայց երկրորդ server, որը աշխատում է երկրորդ port-ի վրա, okay? Նենց որ եկեք բացենք մի հատ node terminal, new terminal։ Եվ այս անգամ եկեք աշխատացնենք իրեն 3000, այնանք 2-ի վրա, ինչու՞ չէ։ Okay, այս անգամ ինքը համ իր SS, որը սկսում է 2-ով 3-ով, այդ Իրանն է, որտեղ ինքը նոր է սկսել, իր counter-ը դեռ շուտ է։ Իսկ S 43-ը, 45-ը եւ այլն, այդ նախորդն է։ Այսինքն ինչ է ստացվում, որ հիմա մենք ունենք 2 հատ node server եւ մի հատ պատոհան։ Եվ այդ 2 server-ները վարկյանը մեկ ինչ-որ ինֆորմացիա են publish անում, որոնք որ համ իրանք են ստանում, համ են պատոհանը։ Key value database-ները կամ բանալի արժեք database-ները շատ պարզ են, այնպես որ իրանք օգտագործելը բավականին հեշտ է։ Նրանք scalable են, ի՞նչ նկատի ունենք scalable, այսինքն կարող են աճեն։ Այսինքն, եթե ինֆորմացիան մի համակարգի վրա դառնում է շատ մեծ, մենք կարող ենք այդ ինֆորմացիան բախշենք մի քանի համակարգի վրա։ Դա կոչվում է horizontal scaling։ Նրանք նաև ֆանտաստիկ արագ են, շատ-շատ արագ են։ Իրականում իրենց ամենաարագ մեծ արագությունից մեկը հենց դա է, որ իրենք շատ արագ են աշխատում։ Բայց այդ արագությունը անվճար չէ։ Օրինակ, Redis-ը եւ Memcached-ը պահում են ամբողջ իրենց ինֆորմացիան RAM-ի մեջ, որ նշանակում է, եթե համակարգը անջատվի, այդ ինֆորմացիան կորում է։ Ինչ որ դա պետք է գիտակցել։ Նաև SPC database-ներին բարդ հարցեր մենք չենք կարող տանք։ Օրինակ, չենք կարող ասենք՝ դուր ինձ այն ինֆորմացիան, այն արժեքները, որոնք որ, չգիտեմ, մարդու մասին են, որոնք որը, չգիտեմ, այս տարիքից այս տարիքն է եւ ունի կանաչ աչքեր։ Հա, ինչ որ տոնց բարդ հարցը չենք կարող տանք։ Ընդհանրապես կարող ենք ասենք, այս բանալին է, դու ինձ արժեքը։ Քան բան։ STP database-ները շատ լավ են caching-ի համար։ Այսինքն, եթե դուք անում եք ինչ-որ բարդ հաշվարկ, ու դուք ուզում եք այդ հաշվարկը հիշեք, որպեսզի հաջորդ անգամ նորից չանեք, դա իդեալական է, հա, caching-ի համար, իսկ եթե այդ ասենք թե համակարգը անջատվի, այդ ինֆորմացիան կորի, այդ cache-ը կորի, այդ օքեյ է, դա ընդհանրապես նշանակում է, որ հաջորդ անգամ էլի պետք է հաշվարկեք եւ նոր այդ հարմարժեքը նորեն դնեք cache-ի մեջ։ Ինչ որ որպես cache, Redis Memcached-ը շատ լավ են եւ աշխատում են բավականին լավ։ Ինչպես տեսանք, Redis-ը նաև կարելի է օգտագործել որպես pub sub, այսինքն publish subscribe։ Այսինքն եթե մենք ունենք մի քանի հատ
server, թե դա node-ա, թե ցանկացած ուրիշ server, անպայման չի հենց JavaScript-ով գրված node.js-ի վրա աշխատող server լինի, կարող է Python լինի, կապ չունի, եթե ուզում են իրար հետ խոսան, իրար message-ներ պաստան, հա, դրա համար, օրինակ, Redis-ը իդեալական է։ Հենց որ պետք է ճիշտ հասկանալ այս տիպի database-ները, հասկանալ իրենց կարողությունները եւ ճիշտ ընտրել այն դեպքը, երբ սա իդեալական է։ Օրինակ Redis-ը լավ չէ լինի, որ դուք հիշեք ձեր, չգիտեմ, պատկերացեք բանկի համար ինչ որ ծրագիր եք գրում, ուզում եք բանկի հաշիվները հիշեք։ Պարզա Redis-ը լավ չի դրա համար, որտեղ եթե անջատեք, այդ սաղ կորում է։ Բայց կարող եք օրինակ օգտագործեք ուրիշ database, որը հիշում է, բայց Redis-ն է օգտագործեք իր վրա, որպեսզի օրինակ ձեր բազմաթիվ server-ները իրար հետ խոսան կամ որ օրինակ caching անեք, որ հաշվարկները երկրորդ կամ երրորդ անգամ չկրկնեք։ Եվ ահա key value database-ները։ Հույսով եմ ես ամենը հետաքրքիր էր, հույսով եմ պարզ էր, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ